Բարև ձեզ, հարգելի բարեկամ, մեր սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Ինչպես տեղեկացրեք, իմ անցյալ շաբաթվա հաղորդման մեջ վերջերս Նյու Յորքում էր գտնվում Պոլսահայ մտավորական ճարտարապետ Զաքարիա Միլդանողլուն, ներկա գտնվելու հրանդինքին նվիրված հուշ երեկոյին։ Հաջորդ օրը Զաքարիա Միլդանողլուն Սուրբ Վարդան մարտաճարում հանդես եկավ շատ հետաքրքրական մի դասախոսությամբ նվիրված հայ տպագրության 500-ամյակին։ Այժմ սիրով ուզում եմ ձեզ ներկայացնել իմ պատրաստած ակնարկը այդ մասին։ Այս տարի լրանում է հայոց տպագրության 500-ամյակը։ Հայաստանում եւ հայ գաղթօջախներում կազմակերպվում են տարբեր ձեռնարկներ նվիրված հայ տպագրության 500-ամյակին։ Այդպիսի մի դասախոսական երեկո էր կազմակերպվել նաև Նյու Յորքում Սուրբ Վարդան մարտաճարի սրահում մի շարք հայկական միությունների համատեղ ջանքերով։ Միջոցառումը տեղի ունեցավ Սրբազան հայր բարձրաշնորհ Տեր-Խաժակ Արքեպիսկոպոս Փարսամյանի հովանավորությամբ։ Այն սկսվեց Կարս հայրենակցական միության անդամ Արտոխ Ռիմյանի ողջունի խոսքով, որից հետո Թեքյան մշակութային միության ատենապետ Հակոբ Վարդևարյանը իր ներածական խոսքի մեջ անդրադարձավ հայ տպագրության սկզբնավորմանն ու համառոտ պատմությանը եւ նաեւ ներկայացրեց օրվա բանախոսին Զաքարիա Միլդանողլուն։ Բավականին մեծ աշխատանքի արդյունք էր Միլդանողլու դասախոսությունը հիմնված պատմական փաստերի եւ տեղեկությունների վրա։ Երբ այ այփոփենը քյուդը կատարվեցավ, Մեսրոպ եւ Սահակ Բարթևը իր աշակերտները կովարնելով դարբեր երկիրներ խրգեց։ Բավական քիրքեր նախ ասվազած շունչը հայրենի թարգմանեցին, հետո ուրիշ պատմական եւ գրոնական քիրքեր։ Կտեսնեք հայ այփոփենի ստեղծման շրջանը։ Մեր առաջին քիրքը դուպված է Վենետիկի մեջ 1512 և 13 թվականին 4 քիրք ըլլալով։ Հակոբ Մեղավարդը ուրգեք կացած էր Վենետիկ, ինչ գործ գներ, լայն դեղեկություններ չունինք, ինչու Վենետիկի մեջ հրադարակվեց ավարտյուք, ոչ թե ուրիշ քաղաքը։ Անշուշտ առաջին պատճառը Վենետիկը քաղաքն էր, գետրոնական քաղաքն էր Եվրոպայի մեջ, որ տպագրության արվեստը զարգացումը շատ առաջացած էր։ Կիլիկիո թագավորության շրջանին հայ վաճառականներն բավականը Վենետիկ երթային։ Ասոնք մեր առաջին քիրքերն են, որ Վենետիկը դուպված է, այսօր շատ համալսարաններում մեջ ուսանողները այս քիրքերեն գոգտեք կորզվին, եւ այդ քիրքերում մեկ մասնավ անգտերենի քերմաներերի թարգմանված է։ Բոնդոս, Պոնտուս կսենք մեկ Սելզովի նշանավոր Պոնտուս թակավորությունը կար։ Չենգիս հանի պատմությունը, Հոմերոս, ես Թուրքիո մեջիսի, որ Հոմերոսը հայրենի թարգմանված եւ հրադարակված է, իմ երեսիս ավուշ-ավուշ նայցեն։ Այսօրվա աշխարհի կարդեսին շատ մոտ կարդեսմուն է։ Բարբերական մամուլները, որ առաջին բարբերականը 1794 Հնդկաստանի մեջ հրատվարակած է, աստարար Հարություն Քահանա Շմավոյան, մեր առաջին բարբերականը 1794-ին Հնդկաստան Մատրաս քաղաքը հրադարակած է։ Այս նիշերում գտնվող բոլոր դեղերը առնվազն հատմը հայրեն բարբերական հրադարակված է։ Աս նշան մնե, որ հայերը ոչ թե միայն հայ դարերը, այլ արաբ դարերն ալ սևավորված եւ դուբած են, ցուլած են։ Խաչիկ Գևորգյան, երբ Օսմանյան գասության շրջանին առաջին տպագրությունը սկսած, հայերը պատրաստած են։ Ասիկա Հայաստան, մեր Թուրքիո բադրիարքարանի գրոնական եկեղեցական հրադարակությունն է։ Հետո Մասիս լրակիրը, Երևակ նորեն գրոնական եւ ուսումնական բանասիրական բարբերական ունի։ Հույս, Արմաշ վանքի հրադարակությունն է։ Պատկեր, հայ կաթոլիկ Պատրիարքարանի հրադարակությունն է։ Դաժար, Կապնի Զյումրիա, մենք Իզմիր գսենք, անշուշտ գրոնական եւ եկեղեցական բարբերականները ոչ թե միայն հայերեն, այլ հայադար թրքերեն ալ հրադարակված է։ Ավետափեր, Դղայոց համար, Պրաստան Մանգանց, Ձաղիկ, Դաժար Մանգանց, Կարուն, Բարդես, Թբրոցներու միությունները հատուկ դրակիրներ, ասիկա Աբակա, Հնչակյան կուսակցության հրադարակությունն է։ Հնչակ, Վանդոսպ, Վարի մեջ
հրադարակված է, հետո Թիֆլիս մեկնած, հետո Երևան եկած։ Ճակատամարտ ժողովրդի ցայ համգավար գուսակցության պատկանող հարաճ գարին Էրզրում հրադարակված, որ այսօր նոր հարաճ աննով Փարիզի մեջ գտեվը, նոր սերունդ Բոսո գարգպտ կրատարաններուն, թե պետական կրատարաններուն, թե մեր պատրիարքարանի կրատարանի մեջ հայգինը բավական գա։ Իրավապաններու, փաստապաններու հրադարակած բարբերականները, բժշկական բարբերականներ, բժշկության ուսումնասիրության համար հայերը Բոսո մեջ քիր կրատարակած են։ Ասալ հայ բժշկ, բույս, բժշկ, թարման, այս սուրպագոպն է, այս ալ սուրպ պրգիչն է, որ մինչև այսօր կհրադարակվի։ Թադրոնի և երաժշտության բարբերականներ գային, Շուշան, Թադրոն նշանավոր Հակոբ Պարոնյանի Թադրոնը, քյուղատնտեսական բարբերականներ գան, Բոսո մեջ առաջին քյուղատնտեսական դպրոցը հայերը բացած են, Օսմանյան գայթության շրջանին հայքերով, թրքերեն, հատուկ նմուշմը գա, որ հայ դարերով քյուրդերեն հրադարակված բարբերականներ և քիրքեր գայն։ Ասալ Սիվաս հրադարակված գայսության պատկանող լրակիրմն է, ոչ թե հայերը հրադարակած են, այլ վիլայիթի մեջ գտնվող պատասխանատուները, կանոնները և այլն հրադարակած են։ Հյուդահավենդիգար Բուրսայի մեջ հայադար թրքերեն լրակիրմն է։ Նեջատի Միլլետ, ասալ հայադար թրքերեն լրակիրմն է։ Լսեցեք, 1870 թվականին հրադարակված է։ Մեջմայի Ախպար, Պահնում է, տեսեք, Իստանբուլ հրադարակվելը սկսած է, հետո այս քաղաք Նյու Յորք եկած է։ Մենդոր Զոհալ Ջերիդիե Դևրիե, Միսիոներներու հրադարակած ամենեն գրավոր լրակիրն է, ասալ լորը, ավետապեր։